Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արարատի մարզային քնչական վարչության ՎԴ-ի քնչական բաժնում քննվող քրեական վարույթի նախաքննությամբ բացահայտվել է առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցների ապօրինի շրջանառության հերթական դեպքը։ 2024 թվականի սեպտեմբերի 22-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Արարատի մարզային վարչությունում ստացված օպերատիվ տեղեկություններն իրացնելու արդյունքում տվյալներ են ստացվել, որ Սյունիքի մարզի Սիսյան քաղաքի բնակիչը Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացուց ձեռք է բերել առանձնապես խոշոր չափերի թմրամիջոց, որը մաքսանեն եղանակով տեղափոխել է Հայաստան և տեղադրել տարբեր թաքստոցներում։ Մասնավորապես Իրանի քաղաքացին բջջային հավելվածի միջոցով կապ է հաստատել տարիներ շարունակ Բեռնատար ավտոմեքենայով Իրանից Հայաստան շինարարական ապրանքների տեղափոխմամբ զբաղվող Սիսյան քաղաքի վերոհիշյալ բնակչի հետ և վերջինիս առաջարկել գումարի դիմաց սահմանի մոտից թմրամիջոցների խմբականակ տեղափոխել Հայաստան։ Տեղյակ լինելով, որ տեղափոխման ենթակա փաթեթներում թմրամիջոցներ են, Սիսյանի բնակիչը համաձայնել է, որից հետո Իրանի քաղաքացին նրան հայտնել է Մեղրի քաղաքին հարակից տարածքում թմրամիջոցների գտնվելու վայրի մասին, հրահանգելով, որ դրանք պետք է տեղադրվեն իր կողմից մատնանշված թաքստոցներում, որոնք պետք է լուսանկարվեն և ուղարկվեն իրեն։ Սիսյան քաղաքի բնակիչը մատնանշված տեղանքից վերցրել է թմրամիջոցը, ավտոմեքենայով տեղափոխել Արարատի մարզ և տեղադրել Մեղրի Երևան միջպետական ավտոճանապարհի Զանգակատուն բնակավայրից մինչև Երաս խնկած հատվածի տարբեր թաքստոցներում։ Տեղադրելուց հետո դրանց գտնվելու վայրի մասին կոորդինատները և լուսանկարները բջջային տարբեր հավելվածների միջոցով փոխանցել է Իրանի քաղաքացուն, ով իր հերթին դրանք փոխանցել է Հայաստանի Հանրապետության այլ քաղաքացիների, որոնք պետք է թաքստոցներից ձեռք բերեին թմրամիջոցները։ Նույն օրը Սիսյան քաղաքի բնակիչը Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից ձերբակալվել է։ Դեպքի արդիվ Արարատի մարզային քնչական վարչությունում ՎԴ-ի քնչական բաժնում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում քննիչների և ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների համակարգված գործողությունների արդյունքում իրացման նպատակով առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցի ապօրինի շրջանառության կասկածանքով ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից ձերբակալվել է նշված թմրամիջոցը թաքստոցներից ձեռք բերելու փորձ կատարող 7 անձ։ Կատարվել են անձնական, բնակարանների, տրանսպորտային միջոցների, ինչպես նաև թվային խուզարկություններ։ Դրանց, ինչպես նաև քնչական խմբի կողմից իրականացված քնչական գործողության արդյունքում թաքստոցներում հայտնաբերվել է ընդհանուր շուրջ 10 կիլոգրամ քաշով տարբեր տիպի թմրամիջոցների նմանվող զանգվածներով տարբեր չափերի 9 փաթեթ։ Հայտնաբերված զանգվածը փորձագիտական նախնական եզրակացության համաձայն եղել է մեթամֆետամին և մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Ձեռք բերված բավարար փաստերի հիման վրա ձերբակալվածներից Սիսյան քաղաքի բնակչին, ով տվել է ինքնախոստովանական ցուցմունք, մեղադրանք է ներկայացվել իրացման նպատակով առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցի ապօրինի շրջանառության համար, իսկ մյուս 7 անձանց նշված հանցագործության նոժանդակելու փորձի համար։ Վարույթն իրականացնող մարմնի կողմից դատարան են ներկայացվել բոլոր 8 անձանց նկատմամբ որպես խափանման միջոց կալանավորում ընտրելու միջնորդություններ։ 5 անձի մասով դատարանը բավարարել է միջնորդությունները, իսկ 3 անձանց նկատմամբ դատարանի որոշմամբ կիրառվել են այլ խափանման միջոցներ։ Ձեռնարկվում են միջոցառումներ թմրամիջոցների ապօրինի շրջանառության շղթայում ներգրավված հնարավոր այլ անձանց հայտնաբերելու, թմրամիջոցի ձերբերման հստակ աղբյուրները և մաքսանենգության հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Ծանոցում հանցանքի համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։